2011 թվականին է փոփոխությունը կատարվել, բայց կան անձինք, ովքեր տեղեկացված չեն, ունեն ազնագիր, որոնց վավերականության ժամկետը լրացել է, սակայն մտավախություն ունեն, որ ազնագրային ծառայություն գնալուց կտուգանվեն։ Դա վաղուց էր նախատեսված, 2011 թվականից արդեն իսկ կատարվել է փոփոխություն վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում, այն դեպքում, երբ անձ օրինակ 16 տարին լրացել է և չի ստացել ազնագիր, դիմում է օրինակ 20-25 տարեկանում տվյալ պարագայում սովորական ընթացակարգով դիմում է նույնականացման քարտ կամ ազնագիր ստանալու համար։ Որևիցե վարչական ներգործության միջոց չի կիրառվում նրան, ոչ վարչական ներգործության և որևիցե պատասխանատվության տեսակ չի գործում, որպեսզի նշված անձը ենթարկվի պատասխանատվության։ Նույնիսկ եթե չի ստացել ազնագիր կամ նույնականացման քարտ սահմանված ժամկետում, ասենք 16 տարեկանում, կամ ստացել է և վավերականության ժամկետը ամիսներ կամ տարիներ շարունակ անցել են, մտավախության կարիք չկա, ցանկացած ժամանակ անձը կարող է դիմել ազնագրային ծառայություն։ Որոնք են այն հիմնական փոփոխությունները, որ քաղաքացին պետք է իմանա ազնագիր ստանալիս, ազնագիրը փոխելիս և նմանատիպ գործակցություն կատարելիս։ Փոփոխությունները, օրինակ, պարբերաբար իհարկե համակարգը զարգացող համակարգ է և իրավահարաբերության զարգացման հետ զուգընթաց կատարում են այնպիսի փոփոխություններ, որոնք առաջինը, օրինակ, հուզում է քաղաքացիներին և դրա հետ զուգընթաց կատարում են փոփոխություններ։ Վերջի փոփոխություններով նախատեսվեցին դրույթներ կենսաչապական տվյալներ պարունակող ազնագիրը ստանալու պարագայում, երբ մինչև 16 տարեկան երեխան է ստանում ազնագիրը, մինչև 6 տարեկան երեխաների դեպքում ազնագիրը տրվում է 3 տարի վավերականության ժամկետով, իսկ 6-ից մինչև 16 տարեկան երեխաների դեպքում դիմելու պարագայում 5 տարի վավերականության ժամկետով, այսինքն նախկինում կենսաչապական տվյալներ պարունակող ազնագիրը մինչ փոփոխությունը, մինչ օգոստոսի 6-ը տրվում էր բոլորին մինչև 16 տարեկան երեխաներին 3 տարի վավերականության ժամկետով, իսկ նշված պարագայում դա նույնպես մեկ քայլ առաջընթաց է քաղաքացիների իրավունքներ իրացնելու և հետագայում լրացուցիչ վճարումներ չկատարելու համար նախատեսված այդ դրույթը, բայց մինչև 16 տարեկանը լրացած անձանց, եթե դիմում են կենսաչապական ազնագիր տալու համար, տրվում է ոչ ավել մինչ 18 տարեկանը։ Գիտեք, 2 տարուց ավել է սահմանային անցման կետերում գործում է ազնագրում օտարակայ պետությունում վավերականության նշման գործընթացը, տվյալ դեպքում եթե անձը ցանկանում է դուրս գալ Հայաստանի Հանրապետությունից, բայց օրինակ մոռացել է ազնագրում ամրագրել օտարակայ պետության վավերականության նշումը, բոլոր անցման կետերում գործում է նշված ծառայությունը և տեղեկացնեմ, որ այդ ծառայությունից օգտվելու համար պետք է մինչև 35 տարեկան զինապարտ քաղաքացիները իրենց հետ ներկայացնեն պարտադիր զինվորական գրքույկ։ Տվյալ պարագայում գործում է յուրաքանչյուր տարվա համար 1000 դրամ պետական տուրք և միանվակ 10000 դրամ պետական տուրք անկախ ազնագրի վավերականության նշման կատարման ժամկետից։ Հաճախակի տրվող հարցերից են նաև այն, ճիշտ է, փոփոխությունները կրկին շուտ են կատարվել, սակայն մարդկանց մոտ միշտ հարցեր են առաջանում, երբ հաշվառված է անձը մեկ այլ բնակության վայրի հասցեով, փոխել է բնակության վայրի հասցեն, սակայն ցանկանում է բնակության վայրը փոխել, ցանկանում է նաև բնակության վայրի հասցեն փոխել։ Տվյալ պարագայում հարց են տալիս, անհրաժեշտ է արդյոք ներկայանալ նախկին բնակության վայրի հասցեով, որպեսզի դուրս գրվել հաշվառումից և հաշվառվել նոր բնակության վայրի հասցեով։ Զարմանալի է, մի քանի տարի է փոփոխություն կատարել, բայց կան անձինք, կամ Հայաստանի Հանրապետությունում չեն եղել իրազեկված, չեն եղել փոփոխություններին, կամ ուղղակի իրենց չի հետաքրքրել այդ նորմը և իրազեկված չեն եղել։ Տեղեկացնեմ, որ բնավ կարիք չկա ներկայանալու նախկին բնակության վայրի ազնագրային ծառայություն դուրս գրվել հաշվառումից հետո ներկայանալ նոր բնակության վայրի ազնագրային ծառայություն, առաջ ամիջապես դիմել նոր բնակության վայրի ազնագրային ծառայություն հաշվառման գործընթացը կազմակերպելու համար։ Հաշվառման գործընթացի համար գործում է 3 փաստական հիմքեր, առաջինի պարագայում, երբ անձը, օրինակ, սեփականատեր է, ցանկանում է հաշվառվել նշված բնակության վայրի հասցեով, ընդհանրապես ներկայացնում է սեփականության վկայականը։ Մյուս իրավիճակը, երբ անձը սեփականատեր չէ, սակայն սեփականատերը գրավոր համաձայնություն տալիս է, տվյալ պարագայում իր հետ ներկայանում են նաև սեփականատերերը, ովքեր հանդիսանում են նշված բնակության վայրի սեփականատերը, և տալիս են իրենց գրավոր համաձայնությունը։ Եթե սեփականատերը չի կարող ներկայացնել, անձամբ չի կարող ներկայանալ ազնագրային ծառայություն, ապա նրա համաձայնությունը վավերացնում են օտարական կարգով։ Մյուսը, որը նույնպես ամրագրել
ծրագրվել է կառավարության 2005 թվականի 1231 որոշմամբ, դա այն դեպքում, երբ անձը սեփականատեր չի, միուսը, երբ սեփականատերը չի կարող ներկայացնել համաձայնություն անձի հաշվառման համար, սակայն անձը փաստացի բնակվում է նշված բնակության վայրի հասցեն։ Ընդհանրապես անձը ներկայանում է ազնագրային ծառայություն, գրավոր դիմում է ներկայացնում, հայտնում իր բնակության վայրի հասցեն։ Տվյալ պարագայում անձի փաստացի բնակության փաստը ստուգվում է ոստիկանության կողմից, ոստիկանության աշխատակիցները ներկայանում են տվյալ բնակության վայր, եթե տալիս են դրական եզրակացություն, դրական տեղական, որ անձը բնակվում է նշված բնակության վայրով, ապա անձի հաշվառումը կազմակերպվում է։ Նաև հաճախ տրվող հարցերից են անձնագրում օտարակապետության վավերականության նշում կատարելուց, արդյոք անձը պարտավոր է ներկայացնել նոտարով հաստատված լիազորագիր։ Իմ կողմից նաև տեղերին տրվել են համապատասխան հանձնարարականներ, վարչարության իմունքների և վարչական վարորդի մասին օրենքով որևիցե նման պարտադիր պահանջ չի ներկայացվում։ Եթե անձը ներկայանում է ազնագրային ծառայություն և ներկայանում է հասարակ գրավոր ձևով լիազորագիր, ազնագիրի ժամկետը երկարացնելու հին նմուշի ազնագիրի կամ ազնագրում օտարակապետությունում վավերականության նշում կատարելու համար, ապա տվյալ պարագայում հասարակ գրավոր ձևով լիազորագիրը ընդունվում է, որովհետև խնդիր չկա։ Ուղղակի, որպեսզի հետագայում տեղի չունենան անհատական տվյալների օգտագործման չարաշահումներ, տվյալ պարագայում պարտադիր անձից վերցվում է նաև լրացուցիչ, փաստաթուղթ ստորագրումը, որ կեղծ տեղեկություն ներկայացնելու համար պատրաստ է ենթարկվելու կրելու պատասխանատվություն։ Վերջին ամիսներին նաև հանրապետական զինկոմիսարիատի հետ համատեղ քննարկման արդյունքում հանգեցին կան եզրահանգման և տեղերի ընտրվել է նաև հանձնարարական, որ ազնագրի օտարակապետության վավերականության նշում կատարելուց մինչև 50 տարեկան զինապարտներից պահանջում էր զինվորական գրքույկ, շեմը իջեցվել է 35 տարեկան, տեղերի ընտրվել է հանձնարարական և ազնագրում օտարակապետության վավերականության նշում կատարելու համար մինչև 35 տարեկան անձանցից է պահանջում զինվորական գրքույկ կամ տարեկետման փաստաթուղթ, որով կհավաստվի մինչև որ ժամկետը ունի փաստաթուղթ, կամ զինվորական կոմիսարատից տրված համապատասխան տեղեկանք, որով կհաստատվի, որ նա զինվորական հաշվառմանը վերցրած տվյալ զինկոմիսարիատում։ Թե չեմ սխալվում, հուլիս ամսին դուք Facebook-ում գրառում եք կատարել նաև հայտարություններ, ոնց որ տարածվել, որ անձնագրային բաժանումները աշխատում են ավելի լայն գրաֆիկով, որպեսզի հասցան են աշխատանքներ իրականացնել կապված ամառային շրջանում տարբեր քաղաքացիների գործողությունների հետ։ Հիմա նույնպես այս պահպանվել է գրաֆիկը։ Այս պահին չի պահպանվել, իհարկե մեծ գրաֆիկով աշխատելը նույնիսկ աշխատանքային ծանրաբեռնվածություն առաջացնում քաղաքացիների, մեր աշխատակիցների մոտ, եւ որը կհանգեցնի ոչ բարենպաստ հետևանքների, սխալների թույլ տրման։ Մի պահ կար, որ հերթերը շատ էին, կուտակումները շատ էին, եւ իմ կողմից հանձնարարվեց 1 ժամ, 1 շաբաթ ինտերվալով 1 ժամ աշխատանքից հետո ավել աշխատել եւ հայտարարությունը տարածվեց, ինչպես նաեւ աշխատեցինք շաբաթ օրը, որպեսզի հնարավոր լիներ քաղաքացիների դիմումները բավարարել։ Շատ քաղաքացին ունեն մտահոգություն են հայտնում կամ ցանկություն են հայտնում այն մասով, որ ցանկալի կներ, որ անձնագրայինները աշխատեին շաբաթ օրը, որտեղ շատերը աշխատանքային օրերին չեն կարող բարձրաբար դուրս գալ, ոչ աշխատանքային ժամերին ազնագրայինների փակիչ են ընդմիջումը։ Նախադեպումը արդյոք նման կարգ, որ շաբաթօրերը աշխատեն, որպեսզի աշխատողները կարողանան։ Այս բանին դեր շաբաթօրվա աշխատանքային կարգ չի նախատեսվում, դա իհարկե ոչ մի աշխատանքի մեջ, այսպես ասած, հեշտ թեթև աշխատանք չկա, առավելևս ազնագրային ծառայությունները ծանրաբեռնված ռեժիմով աշխատելու պարագայում շաբաթ օրերի նույնպես կբերի աշխատանքային ռեժիմը, կբերի իրեն ծանրաբեռնվածություն, սակայն իմ կողմից ոստիկանության ղեկավարության կներկայացվի առաջարկություն, եթե հավանության արժանացավ, նախատեսում եմ ընդմիջման ժամերի տեղափոխումը։ Օրինակ, եթե մենք աշխատում ենք 13:00-ից մինչև 14:00 մեր ընդմիջման ժամն է, գրեթե բոլոր պետական հիմնարկներում և մյուս հիմնարկներում ընդմիջման ժամը և մեր ընդմիջման ժամերը համապատասխանում են իրար։ Կներկայացնեմ առաջարկություն, եթե այս առաջարկին հավանություն տրվեց և ոստիկանության ղեկավարության կողմից տրվեց հանձնարարական, հանրությունը կիրազեկվի և ընդմիջման ժամերի աշխատաժամի ժամերի տեղափոխություն տեղի կունենա, որպեսզի այն անձինք, ովքեր աշխատում են, իրենց ընդմիջման ժամի հաշվին կարողանան դիմել ազնագրային ծառայություն իրենց գործողությունը կատարելու համար։ Դուք ձեր խոսքում նշեցիք բան իրազեկվածության բարձրությունը որպես կոռուպցիայի դեմ պայքարի լավագույն եղանակ, այն ինչ մեթոդներ են կիրառվում ձեր վարչության կողմից, որպեսզի նվազագույնը հասցնեն կոռուպցիա։
իրազեկվացիան մակարդակի բարձրացման առումով ոստիկանության կողմից, ոստիկանության պետի կողմից կա հստակ հանձնարարական, որ ամեն ինչ անել քաղաքացիների իրազեկվացիան մակարդակը բարձրացնելու համար։ Գործում է մեր մոտ թեժգից հեռախոսահամար, թեժգից հեռախոսահամարը պատասխանում է ոչ միայն բողոքներին կամ այնպիսի հարցերին, որոնք վիճահարույց են, այլ նաև իրավական հարցերը են շատ բարձրացնում։ Ամսվա կտրվածքով, եթե չեմ սխալվում, 2500-ից 3000 զանգ ենք ստանում, որի գերակշիռ մասը անձինք զանգահարում են տեղեկանալու այս ինչ գործընթացի համար, ինչ փաստաթղթեր են անհրաժեշտ, ինչ եղանակով կարելի է այս փաստաթուղթը ստանալ, հնարավոր է արդյոք իրացնել իրավունքը առանց օրինակ ծնողի ծառայություն ներկայանալու, այսինքն այնպիսի հարցեր, որոնք ազնագրավորման, քաղաքացիություն ստանալու, բնակության պետական ռեգիստրում հաշվարվելու համար կարևոր նշանակություն ունեցող հարցեր են։ Քաղաքացիները դիմում են հիմնականում Skype ծառայության միջոցով, զանգահարում են Skype ծառայության միջոցով, են հարցերը իրենց հարցերը բարձրացնում։ Իմ անհատական տվյալները բաց է Facebook-յան էջում, ես իմ անուն ազգանունով եմ գրանցված Facebook-յան էջում, կա ազնագրային ծառայության համար Facebook-յան էջ, նորից այդ եւ իմ անձնական էջով եմ պատասխանում քաղաքացիների հարցերին եւ ազնագրային ծառայության վիզաների վարչության Facebook-յան էջի հարցերին պատասխանում, որոնք ուղղվում են, կարող եմ ձեզ ցուցադրել։ Ինչ վերաբերում է թեժգծին, ես անձամբ մի անգամ եմ առաջվել, զանգահարել եմ, պատշաճ պատասխանելու ժամանակին եմ պատասխանել, բայց հարցազրույցից առաջ, երբ նախապատրաստվում էին, քաղաքացիներ եղան, որ ասացին, որ թեժգծերի համարում են, չեն պատասխանում իրենց զանգին, արդյոք այս խնդիրը արձանագրվել է։ Գիտեք ինչ կա, թեժգծի հետ կապված ուղղակի այս պահին տեխնիկական այլ վերազինում չկա մեր մոտ եւ զուտ աշխատողների աշխատուժի պակասի պատճառով թեժգիծը աշխատում է ժամը առավոտյան 9-ից մինչև 18:00-ն։ Թեժգիծը երբեք դադար չի ունեցել։ Ուղղակի լինում են դեպքեր, երբ անձը զանգահարում է, դրան հետ զուգահեռ մի քանի հոգի են զանգարում եւ կամ հեռախոսահամարը զբաղված է ցույց տալիս, կամ չեն կարող միանալ։ Պետք է քաղաքացիներ ըմբռնումով մոտենան, եթե այլինեն անձինք, ովքեր թեժգիծը չցանրաբերեն այդ հարցերով, թեժգիծը ծառայի միայն բողոքների համար, ավելի լավ կլինի։ Ուղղակի զուտ տարբեր կայքեր կան, Arlis EM կայքը կա, տարբեր իրավական կայքեր կան, որտեղ անձը կարող է ծանոթանալ իրավական ակտերին։ Բոլոր հարցերով զանգարում են թեժգիծ հեռախոսահամարով։ Դրա համար ստիպված պատասխանում են, չեն կարող քաղաքացիների զանգերին չպատասխանել, ու զուտ աշխատանքային ծանրաբեռնվածությունից ելնելով են։